Ինչպես տեղեկացրել են երգչուհի Լիլիթ Հովանիսյանը մայրիկ է դարձել։ Երգչուհին նոր լուսանկար է հրապարակել իր առաջնեկի հետ և կից գրառում է կատարել։ Յան Վահրամի Պետրոսյան։ Երեխայիս անվանեցինք Յան երկու հիմնական պատճառով։ Յանը մեր ազգանունների վերջին մասնիկն է, որն անմիջապես վկայում է մեր հայ լինելու մասին։ Յան եբրայերեն նշանակում է «Աստված ողորմած է»։ Աղոթում եմ Աստծուն, որ ողորմած գտնվի բոլոր հայ երեխաների հանդեպ, պարգևելով նրանց առողջություն և խաղաղություն», գրել է երգչուհին։